եւ հերոստատու տեսային շուկայում մենք ըստեյության այսօր ունենք որոշակի իմենաշնորային դիրք այս ոլորտում։ Սա ես ուզում եմ պարզաբանել, թե ինչ կառուցվածքի մասին է խոսքը։ Դուք գիտեք, որ ես չեմ հիշում ինչ ժամանակներից Հայաստանի Հանրապետությունում ստեղծվել են երկու կառույցներ, այդ երկու կառույցներից մեկը բաշխում է Հայաստանում գովազդային հեռուստատեսային գովազդի շուկայում գոյացած գումարները, իսկ մյուս ընկերությունը չափում է, այսպես ասած, ընկերությունների, հեռուստաընկերությունների վարկանիշերը, եւ այդ գովազդային գումարները բաշխվում են ըստ արձանագրված վարկանիշերի, այսինքն ըստ էության ավտոմատացված մեխանիզմ է, եւ ըստ էության հեռուստատեսային շուկայում գովազդայի բաշխման այս համակարգը մոնոպոլիզացված է։ Եթե ենթադրենք այսպիսի իրավիճակ, որ կա փոխկապակցվածություն գործող հեռուստաընկերությունների, ռեյտինգ չափող հեռուստաընկերությունների եւ գումար ռեյտինգ չափող ընկերության եւ գումար բաշխող ընկերության միջեւ, մենք կարող ենք արձանագրել, որ այստեղ կա երկրում ինֆորմացիոն հոսքերը վերահսկելու հստակ գործառույթ, եւ պետք չի թաքցնել, որ մենք գիտենք, որ այդ գործառույթը կա, եւ մենք գիտենք, որ այդ գործառույթը գտնվում է Հանրապետության նախկին ղեկավարության հետ կապված անձանց, ընտանեկան կապեր ունեցող անձանց վերահսկողության ներքո, եւ մենք ինչպես մեր քաղաքական ռազմավարությունը որդեգրել ենք նախկինում, պետք է այս ուղղությամբ շարունակենք աշխատանքը, որպեսզի Հայաստանի եւ մեր ռազմավարությունների մեջ դա արձանագրված է, որ Հայաստանի Հանրապետությունում, այդ թվում ինչպես կառավարություն, առաջին հերթին կառավարությունը, մենք իմիջիայլոց ասեմ, որ նաեւ միջազգային կազմակերպությունների գնահատմամբ Հայաստանի Հանրապետության կառավարությունը վերջին 1.5 տարվա ընթացքում թափանցիկության առումով կատարել է ահռելի քայլեր, եւ միջազգային հանրությունը այսօր արդեն սա շատ հստակ գնահատում է։ Հետևաբար մենք պետք է կատարենք նաեւ հաջորդ քայլը։ Մեր երկրում նաեւ հասարակական կազմակերպությունները եւ լրատվամիջոցները պետք է լինեն թափանցիկ, սկսած իրական սեփականատերերի թափանցիկությունից։ Օրինակ այսօր Հայաստանի Հանրապետությունում կան կոնկրետ անձանց սեփականությունը հանդիսացող, եւ նույնիսկ ասեի, Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության մակարդակը այնքան բարձր է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում նույնիսկ կոռուպցիոներների հեռուստատեսություններ կան։ Առնվազն երկու հեռուստաալիք Հայաստանի Հանրապետությունում կարելի է այդ լոգոյի տեղը գրել կոռուպցիա, կամ բան կոռուպցիա գրուպ ընկերությունը ներկայացնում է լուրերի հրատապ թողարկումը Հայաստանի Հանրապետությունում։ Բայց անկեղծ ասած, մեր ժողովուրդը դրա համար մեզ շատ է մեղադրում, բայց ես առանձնապես դժգոհ չեմ այդ իրավիճակին, որովհետև կարծում եմ, որ այդպիսի նախ այդպիսի հեռուստաընկերության գործունեությունը մեզ համար ոչ միայն հիմնական կոռուպցիոներների շրջանակն է բացահայտում, այլև նրանց շոշափուկների եւ մետաստազների, հետագայում կարծում եմ մեր օպերատիվ աշխատանքը կոռուպցիայի դեմ պայքարի առումով բավականին հեշտացնում է, եւ երկրորդը այն լրատվական պատերազմը, որ մեր կառավարության դեմ եւ ժողովրդի դեմ տարվում է, առաջին հերթին կառավարության դեմ, մեզ օգնում է, որպեսզի մենք անընդհատ մեր աշխատանքի որակը ավելի ու ավելի բարձրացնենք։ Բայց մյուս կողմից ես առաջարկում եմ, որ մենք պետք է գնանք այն ճանապարով, որ իրական լոգոները գրվեն իրական հեռուստաընկերությունների վրա, որպեսզի մարդը, երբ որ էկրանից նայում է, ինչալոց ես հեռուստատեսություն կա Հայաստանում, որ տենց մեկ-մեկ ալիքները փոխում եմ, արդեն վիճակագրություն ունեմ, բան եմ անում, խաղադրույք եմ անում, ասում եմ, թե պարտադիր որևէ քրեական գործով, կոռուպցիոն քրեական գործով անցնող մեղադրյալ ընդդեղից շատ ոգևորված հարցազրույց է տալիս եւ բացատրում է մեր հանրությանը, թե որտեղ են ձմեռում խեցգետինները, եւ այս առումով կարծում եմ, որ շատ նպատակի առումով մենք պետքա գնանք այս ճանապարով,